աշակերտը ստեղ է, ուղղակի ինքը լավ վկայություն ունի, շատերը տենց մեկ խոսում են, ուզում են նորից լսեն, ձեր համար հատուկ կուզեք, որ մի կարճ պատմի, հա, դերը օրհնի ձեզ, ուղղակի որ սենց հետաքրքիր է Ֆրունզիկ Մկրտչյանի անձամբ աշակերտն, այնտեղ մի հատ դուք ուզում եք միացրա, բայց նվագից հետո մի շատ հետաքրքիր վկայության, որ անձամբ ականատես են եղել, ոմանք լսել են, բայց քանի որ էլի մարդիկ կան, որ ուզում են անձամբ ոնց որ առաջի դրանից լսեն, ես սիրով Տիրոջ փառքի համար կկրկնեմ եւ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ 33 տարիների վարենությունից փոխանցեմ այն ճշմարտությունը, որ իմ աչքերով տեսել եմ եւ իմ աչքերով լսել եմ։ Այս 1992 թվականի նկարը Ֆրունզիկ Մկրտչյանի կողքի կանգնածը ես եմ, այն ժամանակ մազերս ստեղներ, չէին փախել մազերս։ Այն վերևին չէ, մեջտեղ։ Ուրեմն ես Երինեն Արտուն եմ, ներկայանամ։ Գյուղական մանկավարժի զավակ, կրթությունով մաթեմատիկոս կիբեռնետիկ, ընդհանրապես կինոյի թատրոնի հետ ոչ մի կապ չեմ ունեցել։ Համալսարանը ավարտելուց հետո հայտնվեցի Արձանի առողջարանում, որտեղ հանգստանում էր նաև վարպետս իր տղայի հետ։ Ու քանի որ բոլորը տարիքով մարդիկ էին, ես ու իր տղան էինք երիտասարդ, սկսեցինք շփվել, հետո նույն սեղանից հաց ուտել, հետո ոտս բացվեց դեպի իրանց սենյակ, հետո երբ որ վերադարձանք Երևան, թատրոնում ամեն ինչով օգնում էի, հետո ասում եք, ասա որը թատրոնում ես, արի քեզ գրանցեմ որպես ադմինիստրատոր։ Ու իրոք աստվածաշնորհ էր արել, առավոտը դուրացայցում էի, տեղից վեր էր կենում բացում, միասին նախաճաշում էինք, հագնվում էր գնում էինք թատրոն, ողջ օրը միասին, իրիկունը գալիս էինք տուն, ընթրիք էինք անում, ինքը պարտում էր, եթե լույսերը դնում լույսն էի անջատում, եթե չէ հոմն էի փչում ու գնում էի տուն, հաջորդ օրը գալու արտոնությունով ու այդպես 2.5 տարի, մինչև իր վերջը այս ձեռքերով վարպետից հուղարկալու են։ Բայց Աստծո համար բոլոր մարդիկ հավասար են եւ հոգու քրտությունն է կարևոր։ Մի անգամ իր տղան ասեց, պապայի կասետը տեսել ես, թե պապայի կասետը Ֆրունզիկ Մկրտչյանը շատ կինոներ մի խաղացած, մտածում եմ, դեռ ասել ի՞նչն է ասում, ասում կինո ես ասում, թե չէ, արի։ Մի անգամից գնացին բարեկամներից մեկի տուն։ Ներողամտության հետ խնդիր չունեմ, բայց ինձ չեմ կարում ներեմ, որ ոնց չեմ ֆայմել այդ կասետը կրկնօրինակեմ պահեմ։ Ռեալ ես այդ հնարավորությունը ունեի։ Ուղղակի չեմ ֆայմել 22 տարեկանի խելք։ 22 տարեկանի անխելքություն։ Ուրեմն ինչ է այդ կասետի բովանդակությունը։ Թամազյանը, որ հիշում է, բժիշկ Թամազյանը վիրահատում էր Ֆրունզիկի երակները, ոտքի երակները եւ կատարել էին տեղային անեստեզիա, ոտքատեղից ներքև խմրեցրել էին, բայց ինքը արթուն էր։ Եվ այդ վիրահատության ժամանակ ինքը պատմում է իր նախորդ վիրահատության ժամանակ եղածը։ Ուրեմն լյարդի, ոնց որ թե լեղապարկն է, թե լյարդի ինչ, կիսամահամերձ տարել են հիվանդանոց, այդ բանը նարկոզը տվել են, ու ասում է, ես մեկ էլ տեսա ինձ, այս կողքից։ Ասում է, տեսնում ես պարկած եմ, բայց ասում ասում չեմ հասկանում, ես ոնց է, որ ես տենում եմ, որ ես պարկած եմ։ Այս էլի բան, մարդը մենակ ինք իրան հայերով կարա չէ տեսնում։ Ու ասում է, հետո մեկ էլ տեսա ինձ, այդ պրոժեկտորների վերևից, այն սովետի ժամանակ մեծ է, սկալոր բաներ, դրանց շատ լույս է։ Հիմա այդ է։ Հարկասո չեմ վիրահատվել, չգիտեմ։ Ու ասում է, մեկ էլ սենց վերևից եմ տեսնում, ասում է, զարմանում եմ, բայց ես ոնց եմ վերևից տեսնում, խրտխրճել չգիտեմ։ Հետո ասում է, մեկ էլ տեսա այդ հիվանդանոցի տանիքը, ձևը մոտավորապես պատկերացնում է, հետո ասում է, մեկ էլ տեսա օպերան, Կարապի լիճը, արդեն մթնոտ է, մթնոտ ժամանակ Կարապի լիճը ջրի մակերեսա, չէ, ու ասում է, տարավ։ Ասում է, մեծ աննորմալ արագությամբ գնացել եմ աստղերի մոլորակների մեջով։ Ու ասում է, այնքան արագ էի գնում, ինձ թվում էր, որ դա խողովակ է, բայց նրանք երկնային մարմիններ էին։ Ու ասում է, շատ մեծ արագությամբ գնում եմ, բայց ասում է, վախ չկար։ Ասում է, ոնց որ հրթիռակայակես, այդպես գնում եմ, ու ինչ կմտածես, սովետի մարդ, աստվածաշունչ չի կարդացել, հոգևոր իրականությունից անտեղյակ, ու ասում է, որ ահագին ժամանակ գնացի, ասում է, դիմացս հայտնվեց մի հատ սպիտակ կետ, լուսավոր կետ, ասում է, հասկացա, որ ոնց են ասում, պռիցել է էտա, ոնց որ այդ ուղղությամբ են թվում։ Ու ասում է, ինչքան գնացի մեծացավ, ինչքան գնացի մեծացավ, ու ասում է, շատ մեծացավ, դառավ մի աշխարհ, ասում է, կնգա ներս։
բայց ասում է ինչ առաջի բանը, առաջին միտքը, ախ երանի մնամ ստեղ, ու իրա բարերն եմ ասում, կնիկ երեխա իր աշխատ չի գալի, ոչ մի բան, ասում մի հատ հանգստավետ, երանելի, ցանկալի, ասում ասենց այնքան մնամ ստեղ, այդ մարդուն ոչ մի բան պետք չի, այդ ըսկի երկրային արքայությունը չի, այդ էլ է դրախտի սկիզբն է, ժողովուրդ, դրա համար ասում Աստված անպատմելի բաներ ա խոստացել, որ ոչ մարդու պատկերացումը կարա պատկերացնի, ոչ էլ որևէ մեկը որևէ մեկին դա բացատրի։ Ու ասում մեծ դաշտ, կանաչ, շատ վառ, լուսավոր, այդ խոտը յուրահատուկ կանաչ, ծաղիկները յուրահատուկ։ Ու ասում մեջտեղը մի հատ մեծ քառակուսի ոնց որ բեմ լիներ, բայց ասում լուսավոր, մեծ։ Ու ասում վերեն կանգնած էր մի հոգի, բայց ասում այնքան լուսավոր էր, ասես ոնց որ սիլուետով էի տեսնում, ոչ մարդու կերպարանքա, բայց ասում շատ լուսավոր էր, դեմ չէր երևում։ Ու ասում մի անգամից հասկացա, որ սա դիտես իրականը սա է, բայց ինքը անուն չի տվել, որովհետև սովետական շրջանի մատնավոր պետք է իմանալ որպես Հիսուսին ուտեցի։ Ու ասում ասեցի ուզում եմ մնամ ստեղ, ասեց չէ, ես հա ինքը չէ, ես հա ինքը չէ, երկու բառ կա, որ անգիտ տպավորվել է մեջից։ Ասում հիմա ամեն ձևով լեզու եմ թափում, որ մնամ, ասում չէ, ու հետո հիշել եմ, ասում եմ այ մատես մարդը գնացել է երկնքում մեր Տեր Աստծուն խնդրեցի, ասում Հիսուսի որ լեզու եմ թափում, որ մնամ, ուզում եմ համոզել տարբեր ձևերի, ասում չէ, որ ասում ահագին ժամանակ փաստորեն տենց մտածել է հա դերասանություն անի որ մնա ու ասում որ չէ ասում ասեցի լավ որ չէ ինչի՞ չէ շատ դեռ պատասխանը գիտեն որ չգիտեր կարա կռահի որովհետև քո ժամանակը չի ու ասում տվեցի վերջի հարցս ասում ասեցի որ իմ ժամանակը գա կթողած գամ ստեղ ասում ասեց այո ասում հենց ասեց այո ես շատ գարժացա հասկացա որ էլ խոսալ պետք չի այոն ստացել է ասում շուռ եմ եկել դեպի այն նույն ճանապարհը գիտեմ արդեն պետք է գնամ այոն ստացել է էլ ասում նույն արագությամբ սկսեցի այդ մոլորակների միջով գալ էլի եկա վարկյալի տակ էլի օպերան ովքեր կարապի լիճը էքիվանանոցի կրիշը ու ասում ընկա այ երկրորդ բառը որ տպավորվել ասում ընկա այն ջանդակի մեջ ու որ հետո մտածում եմ իրոք ասենք շատ եմ սիրել հորողպերներից քերներից ավելի շատ հարազատորեն ոնց էր կա բայց ես ինքս ինձ մեջ վիրավորվեցի ասում եմ բայց ին վարպետը խա իր մարմնին ջանդակ ասում էր այդ ջանդակը ողջած ասում ու ասում այդեն զզվելի մի բան այդեն խուսափելի մի բան ոնց որ մարմինն է վայ ասում չտենայի ես չնրեի ես իմ ջանդակի մեջ ասում այդեն խուսափելի այն մարմինը որ սնում են հագուստներով հագցնում են այդ մարմնի տեղափոխելու համար ավտո են առնում հետո չեն գողանում թանկ ավտո են ուզում առնեն տուներնի ճոխ տուներնի այն մարմնի համար որի ֆրանսիական կրճան ասում ջանդակ այդպես ում ես հայփայում որ դուս ես գալի պարզում որ այդպես մի լավ բան չի եղել ու ասում բայց որ պարկած եմ եղել մեջքի վրա եմ եղել բայց ասում ես որ ընկա քիթ բերանի վրա ընկա թաստ ասում հիմա զգում եմ մի բան սխալ է ոնց էր ասում մեծ ազիանի տակ պատտվեց ասում ես պատտվեցի զատ ձեռս եկավ իր տեղը աչի իրա քիթ ու բերանս վերև ու ասում մեկ էլ զգացի որ ախավոր մրսում եմ ասում հա սրսի կատվել ուզում եմ բան խոսամ չեմ կարող սավ ջանով դողում եմ ասում ատամներս ես կրկտում եմ ու ասում ձևերը կամած սկսեցի լսել աստիճանաբար ասում ասեցի գոգրակուշ եկավ ես ինչանին կանչի ու ասում կամած սկսեցի վերականգնվել ու ժողովուրդ ննջել այսպես մի երեսը համերա խնդալով մենք պատմությունից եկեղեցու պատմությունից գիտենք որ երբ որ առաջի դարում մեր քույրերին եղբայրներին ամուսների առաջ արենաներում մահվան էին դատապարտում առանց մեղքի հավատացյալ լինելու պատճառով հետո այդ խելագար կայսերները դիվահար կայսերը գալի տենում էին դիակներին ավելի էին քշվում որովհետև հռոմի հանցագործներին որ գցում են առյուծների առաջ նրանց դեմքերը սարսափ էին արտահայտում քրիստոնյաները մահանում էին ժպտալով եւ ծիծաղելով ինչի որովհետև մահից առաջ հոգին դուրս գալուց առաջ ով ինչ տեսնում է դեռ տպում է դերոշվում է դեմքի վրա մարդիկ անգամ առյուծների առաջ երբ որ տեսնում են եկած հեշտակներին
շփտալով մահանում են, հենց ինչքան մեծատիրոջ ողորմածությունը, խոզիկներ ծառելով գնացել էր։ Պատկերացնում եք, ինչ հրաշալի Աստծո խոստում է, այն որ դու գնում ես երկնային արքայություն, այն որ հավիտենական կյանք է, ու նաև տեսնում ես այն բոլոր մարդկանց չէ, բոլոր փրկվածների, ու մտածել ես, էլ չես տեսնելու մահացած է, հրաշալի չէ Աստծո շնորհը, ու իբրև մարդ, ով կարողանում է Աստծուն լսի, նաև ուզում եմ իմ անձնական փորձառությունից մի բան փոխանցել, տարիներ առաջ Սուրբ Հոգին հստակ ասեց, դժոխքը սարսափելի է, աննկարագրելի սարսափելի է, բայց դժոխքում կա մի բան, որ ավելի սարսափելի է, քան թե դժոխքի տառապանքը։ Միանգամից ես ընդդիմաց ասում եմ, թե մարդը դժոխքում է սարսափելի է, այդ ինչը կարա լինի ավելի սարսափելի, ու տվեց պատասխանը։ Դա այն միտքն է, որ երբեք այդ տառապանքը չի վերջանալու։ Ու ապացուցեց, երբ որ մարդը հիվանդ է լինում, գիտի մի հատ լուծում ունի։ Մեռնեմ պրծնեմ, կա չէ մեռնեմ պրծնեմ։ Դժոխքում այդ չկա։ Հլա արժևորեք Տեր ինչից ազատել։ Ու նաև դրա հակառակը դրականը։ Երկնային արքայությունը հրաշալի է, սքանչելի է, պատմելով հնարավոր չի, դա Աստծո ֆանտազիան է, դա Աստծո երևակայությունն է, Աստծո գերագույն ճոխությունն է։ Այս անցողիկն է սենց ճոխ ստեղծել, երկնայինը անպատմելի է, ու էլ իրոք Սուրբ Հոգու հուշում է։ Մարդը երանության մեջ է, բայց կա մի բան, որ ավելի երանելի է, քան թե երանության մեջ գտնվողը։ Դա այն միտքն է, որ դա երբեք հավիտյանս հավիտենից չի սպառվելու։ Ու տվեց բացատրություն է։ Իսկ երբ որ գնում ես մի լավ արարողության մասնակցում ես, իր ծնունդ, հարսանիք, ուրախություն, առաջի տղայիդ հարսանիքն է։ Դրանց է լավ ուրախություն, չէ՞, ծնողի համար։ Բայց ասում մեկը սիրտդ մինչև 100% չի ուրախանում։ Ինչի՞, որտեղ դու քո սրտի մեջ գիտես, հարսանիքը կվերջանա։ Գաս դու ամեն բան նորից կցրվի, քո սառնարանը, քո խոհանոցի սեղանը եւ ամեն բան նորից կդառնա հասարակ։ Երկնքի արքայությունը մի էլ ձգտեք պատկերացնեք, դա հասկանալու բան չի, դա հավատալու բան է։ Եվ իրականում երանելի ենք մենք, իրականում աշխարհում ազգեր կան, ամբողջ ազգեր, անգամ Հիսուս Քրիստոսի անունը չեն լսել, անունը չեն լսել։ Ինչքան մեծ է շնորհը, շատերն ասում են, այս երկրից փախնելը կփրկի։ Այս երկիրը օրհնյալ երկիր է, այս երկիրը խոստումի երկիր է։ Հələ եկեք մի հատ իրոք սիրենք, այդ բանի տանվորի բնավորությունից, տանվորի հոգեվիճակից դուրս գանք։ Մենք ստեղ տանվոր չենք, մենք տան տերեր ենք։ Աղոթելու ժամանակ երկիրն էլ օրհնենք, ժողովրդին էլ օրհնենք, սահմաններն էլ օրհնենք, զինվորներն էլ օրհնենք։ Մենք ստեղ ենք, ոչ մի տեղ չենք գնալու, արմատ ենք գցելու, հələ այլևայլ տեղերից, որ մարդիկ հալածական են, փախվելու են գան Հայաստան, իրենց մայրենի լեզվով բարձր փառաբանելու են, աղոթելու են առանց վախի, որտեղ իրանց երկրում վախենում էին, մահվան սպառնալիք էր, հենց երկուս հարևան Իրանում։ Մեծ խոստումներ ունի Աստված մեր ժողովրդի համար, եւ իրականում մեր շնորհը, հավատացեք, ես էլ գիտեմ, իմ համար էլ, ձեր համար էլ, ոչ մեկս ամբողջությամբ չեն կարող գնահատել Իրոք շնորհի մեծությունը։ Դա ժամանակ կկանգնենք Տեր Հիսուսի առաջ իր շնորհով, նոր հնարավոր է մի քիչ Աստված հյուսացներ բացի, որ հասկանանք, Տեր, այս ինչից ես փրկել, Տեր, այս ինչ ես տվել, պատճառը իր սերն է, ոչ մի արժանիք, ոչ մեկը չունի, ուղղակի իր սերը, ինչ ասել, որին ողորմեմ, կողորմ, հավատքով վերցնում ես, այդ ողորմությունը ստանում ես, չես վերցնում, հավիտյանս հավիտենից, անվերջ ու անվերջ, նա դառնացած գլուխը ծեծի, ինչ հիմարն են եղել, ձրի տվեցին, առանց պատճառի չվերցրի, այսքան մեծ շնորհ է, անմահությունը հավիտենական կյանքը։ Արժե աղոթենք շնորհակալություն հայտնենք այդ հրաշալի